Okay, նախ մի թեթև նախաբան, հա։ Հրաչին բարևներ։ Նայեք, ամենատարածված խնդիրը, որ ունեն մեն մարդիկ, որոնք նոր են անցնում Mac-ի, այդ Mac-ը փորձել Windows-ի պես օգտագործելն է։ Երբ որ Mac-ը փորձում ես Windows-ի պես օգտագործես ու ինքը չի աշխատում, իսկ դու սովորես, որ այս ինչ բան անում ես, ինքը պետք է սենց լինի։ Մարդու մոտ frustration առաջամ, ներվայնանում, ասում ես ինչ է, ինչի չի այնց անում, ոնց որ ես սովորեմ, հա։ Այդ առաջի բանն է, որ պետք է հասկանալ, որ այդ տենց չի, տենց ինքի պարտավոր չի Windows-ին կրկնօրինակել, հակառակը Windows-ն է իրան ժամանակին կրկնօրինակել, հա, Mac-ը ստեղծվել է Windows-ից առաջ ու առաջինն է եղել, որ մեզ տվել է պատուհաններ, գրաֆիկական ինտերֆեյս, MOOC, Slack, այս ամեն ինչը Mac-ն է ստեղծել, Windows-ն է իրանից կոպի արել։ Այդ փաստը մնում է փաստ։ Ու մի հատ sense բան կա, օրինակ պատկերացրեք, որ դուք ասենք ձեր տնից գնում եք ուրիշ մի հատ տուն, որը շատ ավելի լավն է, շատ ավելի մեծ է, շատ ավելի շատ տեխնիկա ունի, սենյակներ ունի, բան, բայց դու սովորես, որ քո շաքարը դրած է միշտ երրորդ դարակի ինչ-որ բանում, չէ՞, ամեն անգամ գնալու ես այդ երրորդ դարակը բացես, ցես արա շաքարը չկա։ Ինչ ենք անում։ Դրա համար պետք է սովորել, թե որտեղ է դրած այս սրա մեջ շաքարը, այսինքն ոնց է այս ամեն ինչը աշխատում ու օգտագործել իրան իր ձև, ոչ թե փորձել ստիպել, որ ինքը աշխատի Windows-ի նման։ Այդ տենց որպես նախաբան։ Սկսենք ուրեմն ծանոթանալը։ Ուրեմն եկեք դրա համար ինչ անենք, որպեսզի ես իմ այս account-ը չփչացնեմ, համել ես բանը տեսնենք, եկեք մի հատ 0-ից նոր account սարքենք, ժամանակը հետո կջնջենք։ Ուրեմն ոնց ենք անում, այդ արդեն արել ենք։ Այս dock-ի մեջ ընտրում ենք system preferences, ով որ iPhone-ը օգտագործում, այս իկոնկեն պետք է ծանոթ լինի, settings իկոնկի նման նույն դիզայնով իկոնկա է։ Այստեղ ունենք users and groups։ Ահա, քանի որ user սարքել, user ջնջել, բան դրանք սենց լուրջ օպերացիաներ են, Mac-ը ասում է մի հատ հələ տեսնեմ դու ով ես ընդհանրապես, որ կարող է պատահական մարդ ես եկել ես այս մարդու կոմպի դեմ ուզում ես մեջից user ջնջես, չէ՞։ Այդ վտանգի համար ստեղ սենց զամոկա դրած, կողպեքա դրած, վրան սխվում ենք, մեր password-ը հավաքում ենք, unlock ենք անում, այսինքն ով որ մատնահետք ունի նաև մատնահետքով է, այս աշխատում, հա, հնարավորություն ենք ունենում արդեն բան անել։ Ուրեմն new account-ը ստեղից new user-ին ավելացնում ենք, user-ի տիպը կարա լինի administrator, standard, sharing only group-ի մասին եկեք չխոսենք, որովհետև երրորդական կարևորության շատ նուրբ հարցեր է։ Հիմնականում մարդը իր կոմպը, եթե իր անձնական կոմպն է, դնում է administrator։ Այս ստանդարտը օգտագործվում է, ասենք, երբ որ քո կոմպի վրա ուրիշ մարդ էլ պետք է աշխատի, կամ ասենք ինչ-որ օֆիսի սեփականություն կոմպը իր աշխատողին տալիս է, բայց չի ուզում, որ իր աշխատողը ինքնուրույն ինչ-որ ծրագիր ինստալյացիա անի կամ բան անի, հա, ում կոնտրոլեն, կամ ասենք երեխա պետք է գա այս կոմպի հետ աշխատի, բայց դու ուզում ես, որ ինքը ամեն ինչ չկարանա անի, ասենք parental control ես ուզում դնես, բան եւ այլն, որ ինչ-որ սայթեր չբացի եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչը արդեն ստանդարտի մեջ, ադմինիստրատորի մեջ, եթե դնես ինքը կարա, իսկ հիմիկվա երեխեքը կարան անջատի այդ։ Okay։ Դա բացում ենք ադմինիստրատոր, գրում ենք մեր անուն ազգանունը, ասում է արդեն կա, թող լինի 1, F-էլ թող լինի sense, password անպայման required է, պետք է գրես ու կրկնես, այս hint-ը required չի, create user, նոր user սարքեց, հիմա, նախ այս user-ին փոխվելու համար երկու տարբերակ կա, մի տարբերակ է այս իմ գոյություն ունեցող user-ից դուրս գալն է, որը էս է, logout հոլակդավցյան, բայց կա նաև տարբերակ մենակ սրա վրա լոգին լինելու, հիմա քանի առաջի անգամ լոգին չենք եղել դեռ այդ տարբերակը հասանելի չի, չէ հասանելի է։ Այդ ինչ որ արեցի, հեսա կասեմ։
ինչ արեց։ Այն իմ account-ը շարունակեց, ասենք կարող է save չարած ֆայլը, չգիտեմ ինչ որ կիսատ բանա, դու եկել ես հիմա մարդու ֆայլերը ոչես փակելու, չէ՞, քոնը բացես։ Դրա համար sense բան կա։ Այս accessibility-ն ընդհանրապես որտեղ տեսնում եք, իմացեք, որ ինքը ինչ որ disability, հա, ինչ որ լավ չտեսնող, լավ չլսող, ինչ որ sense խնդիրներ ունեցող մարդ է, մենք даже լավ չընկալող բարագակա, հա։ Ու մենք ասում ենք դե որ չէ, փառք Աստծո, այս privacy-ի մասին մի քանի բան ասում, որ Apple-ի համար ինչքան կարևոր է քո privacy-ն բան, այս privacy-ի առումով մի երկու բառ էլ ասեմ։ Այ հենց այդ առումով հենց բան անում, հա։ Ուրեմն privacy-ի մի քանի ձև կա, էլի, այսինքն եթե մենք խոսում ենք նրա մասին, որ չգիտեմ, FBI-ը չի կարողանալու մեր անձնական ինֆորմացիան գողանա, Apple-ը պնդում է, որ չի, գողանա վերցնի բան։ Apple-ը պնդում է, որ չէ, նույնիսկ ինքը չի կարող եւ այլն, բայց պարբերաբար ինչ որ դուրս է գալի, որ չէ, всё-таки նենցա, որ շատ ուզենաս կարաս այդ ծակը գտնես դուրս գաս, բայց հարցը ինչի մասին է։ Կարելի է ասել երաշխավորված է, որ քո անձնական ինֆորմացիան չի հայտնվի ինչ որ անկապ խակերի կամ ինչ որ մի հատ մարդ իր ծրագրով քո անձնական ինֆորմացիան չի կարողանալու գողանալ։ Երաշխավորված է գրեթե բոլոր մարդկանց հասարակ նորմալ մարդկանց համար։ Հա, եթե դու ասենք կարևոր ինչ որ քաղաքական գործիչ ես, որի ինֆորմացիան նախ հավանականությունը մեծ է նաև որ դու նենց սխալ անես, որ քո ինֆորմացիան յոտքի հայտնվի ուրիշ մարդու ձեռը, դա էլ կա։ Բայց դրանից է, եթե դու քեզնից ինչ-որ տենց շատ դուրս տերորիստ ես, ասենք, հա, այդ ժամանակ կարելի է անհանգստանալ, բայց եթե դու հասարակ մարդ ես, կարաս վստահ լինես, որ հնարավորինս լավագույն ձևով քո անձնական ինֆորմացիան պաշտպանված է։ FBI-ի ձեռը չընկնես, միջազգային տերորիզմի մեջ չմեղադրվես, կարաս չանհանգստանաս։ Հա, իսկ ասենք Windows-ի, Android-ի պարագայում այդ քո անձնական ինֆորմացիան կարա վերցնի Facebook-ից, Google-ից սկսած, որոնք իրականում մարդկանց անձնական ինֆորմացիա վերավաճառող են, հա, ուրիշ ոչ մի բանով փող չեն աշխատում։ Facebook-ն ու Google-ը իրանց շահույթը եկամուտը նրանով է ձևավորում, որ իրանք քո գործունեությունը անալիզ են անում, քո գործունեությունը ծախում են գովազդատուներին, գովազդատուներով փող են անում, իրանք գովազդային ընկերություններ են։ Apple-ը տենց ընկերություն չի, Apple-ը փող աշխատում է քեզ սարք ծախելով։ Դրա համար իրանք կարա թույլ տա այս privacy-ի բարձր մակարդակը պահել, հա։ Բայց նաև կարա լինի, ասենք, մի հատ application, որը քո անձնական ինֆորմացիան գողանում է ու էլի ինչ որ մեկին ծախում է։ Ավելի վատ կարա ասենք credit card-ի բանը ծախի շոս խակերների, որոնք քեզնից բան գողան։ Apple-ում այդ ամեն ինչը շատ ավելի բարձր մակարդակ է։ Absolute անվտանգություն չի ելի եմ ասում, եթե terrorist ես կամ մեծ քաղաքական գործիչ է, բայց անհամեմատ բարձր է։ Լավ, Apple ID, ուրեմն ընդհանրապես Apple-ի ամենակարևոր հավես բաներից մեկը այդ Apple էկոսիստեման է։ Եթե դու օգտագործում ես մի քանի սարք Apple-ից, այսինքն macOS, iOS, չգիտեմ, watchOS, tvOS եւ այլն, ինքը այս Apple ID կոչվածի միջոցով ոնց որ sense seamless առանց հավելյալ բաների, հա, այդ սարքերդ իրար մեջ կապում է։ Օրինակ կարաս iPhone-իդ վրա ինչ-որ մի հատ տեքստ copy անես, այստեղ paste անես ու այդ աշխատում է։ Եթե նույն Apple ID-ով է login եղած, կարաս ասենք պրեզենտացիայի մեջ ուժանաս ֆոտո դնես, ասենք ասես iPhone-ից ֆոտոները ցույց տվես կամ iPhone-ի կամերայով ինչ որտեղ ֆոտո անես, մի անգամից հայտնվի այնտեղ եւ այլն, sense հավես պլյուշկի կա կամ կինոն չգիտեմ, ստեղ սկսես նայես, գաս ստեղ շարունակես, բան։ Այդ ամեն ինչը կատարվում է iCloud-ի միջոցով։ Ինքը իդենտիֆիկացնում է, որ այդ սարքերը մի մարդու, մի էկոսիստեմայի մաս են, iCloud-ի միջոցով, ու iCloud-ը ու քո Apple ID-ն նույնն են։ Հա, քո iCloud account-ը ու Apple ID-ն նույնն են։ Այս Apple ID-ն ոնց է Google-ի, ասենք Gmail-ի login password-ը, որը նաև iCloud-ի համար է։ Հիմա ես գրում եմ իմ Apple ID-ն, հիմնականում ես iCloud.com-ա լինում կամ Gmail բան ինչով որ գրանցվել ես, իմ մոտ Բայց լավ չի Gmail-ով անել, ոչ iCloud-ով։ Ինչ տարբերություն։ iCloud-ը պրոստը հավելյալ մի հատ էլ iCloud-ի մեյլ է տալի, մնացած ամեն ինչով տարբերություն չկա։ Apple-ի մեյլը մի հատ ավելի տալի։
Այս Micom-ը մոտ 10 տարի առաջվա Apple service-ա, որը գոյություն չունի, այս այն ժամանակվանից, բան ինձ շատ դուր է գալիս։ Սրա նույն iCloud-ն էլ ունեմ, բանել ունեմ, բայց այս Micom-ը ինձ դուզում է։ Լավ։ Գրեցի իմ password-ը, նու ստեղ թույլ է տալի, եթե չունես սարքել, մոռացել ես, կարաս ասես, որ iCloud-ս ու Apple ID-ս տարբեր account-ներ լինի, բայց որպես կանոն իմաստ չունի դա անել։ Այս two-factor authentication-ն է, այս մի հատ դեպք եղավ, չգիտեմ, հիշում եք թե չէ, ինչ որ հայտնի երգչուհու թե ինչ բան նկարներ էին գողացել հեռախոսի մեջ, այս սրանից հետո այս two-factor authentication-ը մտավ, այսինքն եթե դու նույնիսկ այնքան դամբուլ ես, որ քո password-ը դրել ես, ասենք, չգիտեմ, այնպես բան, որ բոլորը գուշակում են, ինքը մի հատ էլ ասում է Հա, մի հատ էլ քո device-ներից որևէ մեկի վրա կամ ասենք հեռախոսի համարիդ հավելել կոդ ա ուղարկում, որով շուտկի ասում ես, որ հա, օքեյ, գողացակ password-ս, գողացակ, բայց ես մեկը պետք է իմանամ, էլի։ Այդ ինչ է, այս կոդը հավաքում ենք։ Իրականում այդ hack չի, էլի, այդ social engineering-ը։ Նեք մարդուն կարաս մի քանի տարբեր հարցեր տաս, հա, իր անձնական կյանքից եւ այլն, ու մոտավորապես հասկանաս ինչ կարա լինի իր password-ը։ Ստեղ ասում ես, որ կամ եթե չես ալարում կարդում ես այս ամեն ինչի, միջելոց հայերեն ու հայկական օրենսդրության հետ նույնիսկ ադապտացված։ Հա։ Ու всё։ Այս միշտ արեք, iCloud-ը միշտ ամենահավես բաներից մեկն է, էլի։ Հա, որ հետո արածած դնի մնա։ Բացի դրանից, որ iCloud Drive եւ այլն, զուտ այդ կապը ապահովում է սարքերից մեջ, կարող ես Drive-ից չօգտվես, այդ $1 չտաս ամսական, բայց Այս նոր feature-ները, որ SOS-ի մեջ է դուս եկել, մեզ ասում է, որ հասենց բան կա, այս սրա մասին չեմ ուզում շատ խորանամ, ստատիստիկա է ցույց տալի, թե որ app-ը ինչքան ես օգտագործում եւ այլն, yani որ մի քիչ կոմպերի միջից դուրս գանք, էլի կոնտրոլ անենք մեզ։ Ասում ենք լավ, մերսի, անցնում ենք առաջ, ասում է Սիրուշին ուզում ես, ես ասում եմ միշտ չէ, մակի վրա все-таки ինքը այդքան էլ հարմար բան չի, բայց կարակ ասեք, հա, Ոնց անջատենք դերը։ հեսա կնենք, հեսա դրանը կնենք։ iCloud keychain-ին Հեսա տեղել կգանք։ Հերթով բոլոր բաներն եմ ենք, այս dark mode-ն է, light, dark, автомат, ավտոմատը ցերեկը light-ը իրիկունը dark-ը, ես սիրում եմ dark-ը, դուք էլ, հա, ըստ ձեր ցանկության։ Անցանք առաջ։ Եկանք հասանք ստեղ, հիմա ստեղից ասենք հուսանք Նարեկը շուտ կգա, որովհետև արդեն լավ, նու։ Ուրեմն առաջի բանը, որ նկատում ենք, այս doc կոչվող պանելն է, հա, ու ես խորհուրդ եմ տալիս հենց նոր user դնելուց հետո doc-ի վրից հանում ենք այն ամեն ինչը, ինչ որ ավելորդ է ու բերում ենք այն ամեն ինչը, ինչ որ գիտենք, որ մեզ միշտ պետք է գալու։ Ոնց ենք doc-ի վրայից ինչ որ մի բան հանում։ Բռնում ենք ինչ որ մի բանը, շպրտում ենք դուրս։ Այդտեղից պրոստը դու սարվել Ինքը, հա, ինքը ծրագիրը չի ջնջվում, բայց այս doc-ի միջից անհետանում է։ Ասենք ինձ պետք չի music-ը, podcast-ը, pages-ը, ասենք թե Չէ, այդ հեռախոսի միջի տակի մասն է, նույն սրա տակի մասը։ Սկզբից ձուն ա եղել, հետո հավել, ես բարագայ։ Okay. Safari մասին կխոսանք, այս նույն iMessage-ն է, ինչ որ հեռախոսի մեջ, то есть նույն բանը գալիս է համընդեղ, համստեղ։
Այս նույն մեյլն է ինչ որ հեռախոսի մեջ, եթե ուրիշ մեյլ կլient չեք օգտագործում, չնայած ես գիտեմ որ բոլորդ օգտագործում եք Gmail կամ բանի ծրագրերը, մենակ ես ա որ մեյլ կլիենտը։ Էդի հա դրա մեջ կասում 5 մեյլ դարձա։ Շատ լավ մեյլ կլիենտ է, պրոստը մարդիկ ասում են դե որ Google-ը ունի, ինչի Google-ին է չօգտագործում, ինչի, որ քեզ չվերավաճառեն աճուրդներում, օրինակ դրա համար։ Այս Maps-ին պետք չի, Photos-ը այս պարագայում պետք չի, այս FaceTime-ն է պետք չի, կալենդարը կարա մնա, այս կոնտակտ ծառը։ Սխմում ես, բռնում ես ու գցում ես դուրս։ Շպրտում ես դոկից դուրս։ Ինձ էս է պետք չի։ Այս մեկը թող մնա։ Նախորդ user-ի find my mark-ի հետ կապված ինչ-որ բան արածած։ Այդ find my-ը вообще նենց է որ միացնում ես չի թողում account-ը ջնջես։ Այդ մի հատ պետք է իմանանք ում կոմպն է, password-ը։ Իսկ ում կոմպն է, ինչ է account։ Նելի Խաչատրյան։ Մի անգամ հա իմիջը չնայած հարցում, դա Apple ID ջարդում է, որ այդ սա խփած device-ները։ Նախ Apple ID-ին ջարդելու դեպք հələ որ փառքաստո չի եղել, կարան գողանան։ Եվ երկրորդ լիքը տարբերակներ կան, միանգամից ամեն ինչը անջատել ու բան անելու, էլի։ Այդ եմ ասում, մեջի ինֆորմացիա, ասենք հեռախոսդ կորցրեցիր, միանգամից կարաս ասես մեջի ինչ կա չկա ջնջի։ Անկախ նրանից բլոկ ա, բլոկ չի։ Կոնկրետ մի հատ ռեալ դեպք մեր iPad-ի հետ եղել է։ Բանը բլոկել են է ու էկրանին գրած էր որ ջարդած է։ Բլոկի եթե ուզում ես իմանաս parole-ը Apple ID, այսինչ ասի, այսքան փոքր։ Okay, այդ iPad-ը Apple ID-ն չեն ջարդել, iPad-ն են ջարդել, jailbreak էին արել այդ iPad-ը, ամենայն հավանականությամբ այդ iPad-ը նաև դու ես jailbreak արել, չի իմանալով։ Հա, այդ գնացել ես մութ ճանապարհով ու զարմանում ես, որ այդ մութ ճանապարհը լավ տեղ չի բերել։ Աստծի միացրել էին Apple ID-ով մտել, միացրել էին Nike iPad ֆունկցիա։ Նախ հիմա ահա որ շատ փոխվել է այդ ամեն ինչը։ Երկրորդ այդ ամեն ինչ չի որ քեզ թվում է որ տենց են արել, իրականում տենց են արել, էլի իրականում կարող է ընդհանրապես հասել են նրան, որ այդ մեսեջը քեզ գրվի, դու էլ մտածես արա ուրեմն ջարդել եմ, բայց իրական ոչ ջարդել եմ, ոչ մի բան։ Դե ասում եմ շատ հարաբերակ է։ Հիմա կոնկրետ այդ դեպքը որ աշկից դեմելներ կասե ինչ են արել, բայց եկեք այդտեղ չխորանանք։ Լավ, այս դոկն է։ Ուրեմն դոկից դուրս թափելը սովորեցինք, դոկի այս մասում կարանք դնենք downloads, documents բան, եթե սիրում ենք, այս մեկը trash-ն է, զիբիլն է, այս ամեն մեկի մասին մանրամասն կխոսանք, այս գծիկը բռնելու վերև ներքև բարձրացնելու միջոցով կարանք դոկի size-ը փոխենք, այս գծիկը բռնեցինք, հենց մուկը մոտեցնում ես այս գծիկին, դառնում է սլակ ու կարաս դոկի size-ը փոխես։ Ու կարաս նաև աչ քլիկ անես վրան տաս, ստեղից մի քանի բաներ ավտոմատ ընտրես, կամ մտնես doc preferences, որը մտնում է system preferences-ի մեջի doc բաժինը։ Այստեղ շատ չեմ ուզում խորանամ, ինքներդ բզբզացեք, օրինակ կարաս դնես, որ sense լինի, չգիտեմ ինչի, կարաս դնես, որ ընդեղ լինի, հա, ես bottom-ն եմ սիրում, մարդկա աչքն է սիրում, ես այդ մարդկանց ճիշտ ասած այդքան չեմ հասկանում, բայց հա, այս minimize-ի մասին առանձին կխոսանք, մեկ էլ ստեղ magnification-ն է, այս տենց հին macOS-ական բաներ է, որ սենց ես անում, այս իրականում ավելի լավ է բարձես, ավելի լավ է չօգտագործել, քան օգտագործել։ Այս magnification on-off-ներ, սենց все-таки ավելի как минимум ավելի ժամանակակից է, էլի, այս magnification-ը չունի։ Հա, ինչ-որ կարող է մի երկու օր խաղաս, ասես ու ինչ հավես է բան, բայց հետո իրականում գործի մեջ խանգարելու է, էլի, այդ ամեն պահից զգադեմքիդ այդ բանը։ Լավ, doc-ը մեկ է կարելի է անել auto hide, այս հիմնականում նոթբուքների ժամանակ շատ հարմար է, ասենք եթե ամիգդոս 27 դյույմանոց մոնիտորը դրած դեմդ կարող է եւ այդքան տեղը քեզ
էական չլինի էլի արել ես թե չէ, բայց auto hide որ անում ես, ինքը sense մուկդ մոտեցնում ես թե չէ բարսանում է, քաշում ես թե չէ, կորում է։ Աչ click turn hiding off։ Մեկ էլ կա shortcut command alt d։ Այդ auto hide-ը անջատել միացնելու shortcut-ն է։ Command alt doc։ Տենց d։ Լավ։ Անցանք system preferences-ին, մի քանի բան ստեղ խոսանք, նու ստեղ քո account, account Apple ID բանն է, այս սրանք որ նայեք, ստեղ ասում ենք թե ով օգտագործի, ով չօգտագործի, ուրիշ device-ներ, որ այդ նույն Apple ID-ին կապված են ցույց է տալիս, հա, ստեղ media and purchases-ի ինչ որ subscription-ների կարող է ասենք ինչ որ ամսական վճարով բանի ես, բան, в общем, ինչ ես առել, ինչ ես անում, ստեղ iCloud-ը տա, в общем, այս սրանք չեմ ուզում շատ խորանամ, ինքներդ կարակ բզբզացեք իմիջայլոց, օրինակ խճոն ահագին ինքնուրույն մտել էր setting-ները, քանդրտել էր, փոխել էր, մուկնես արկել էր այսքան, ճիշտ է դա։ Կոնկրետ մուկը չէ, բայց բզբզալը հա։ Բզբզալը լավ բան է, ինչքան շատ բզբզակ, այնքան շատ եք ճանաչելու ձեր սիստեմը։ Իմիջայլոց լեզուն ինչ եք ընտրել, անգլերեն թե ռուսերեն։ Փորձեք անգլերեն, որովհետև երեխեք նայեք, տարբերակ չկա դառնալ ծրագրավորող ու այդ անգլերենի հարցը չլուծել։ Ուզես, չուզես, պետք է լուծես, չես կարա սղծնես, ասես լավ մի օր կսովորեմ, չի լուծեն։ Պետք է ինչքան կարա շուտ, ստիպելով զորով գնաս այդ ճանապարհով, որ OS-ը տնի անգլերեն, ամեն ինչ լինի, տերմինները տնի անգլերեն, այլ տարբերակ ռեալ գոյություն չունի։ Լավ, ստեղ է screen saver, չգիտեմ ինչ եւ այլնի մասին չենք խոսում, ինքնուրույն, բայց խնդրում եմ բզբզացեք։ Ստեղ security and privacy մասին ենք խոսում, որը թույլ է տալիս օրինակ որոշ application-ներ, որոնք Apple-ի կողմից սերտիֆիկացված չեն, այդ ամենապատահող խնդիրն է, հա, ասենք ինտերնետից կարող է պիրատսկի կամ չգիտեմ ինչ-որ մի հատ open source բան քաշես, Apple-ը ասի, հոբ ես չգիտեմ вообще soft developer, եթե ուզում ես բացես, ինքնուրույն քո նա свой страх и риск, էլի ոնց որ բացի, այդտեղ մի հատ բան է հայտնվում open anyway, եթե ծրագիրը ասում է, որ չենք կարող այս հարցը լուծենք սերտիֆիկատի, իմացեք, որ ինքը այս security and privacy-ի մեջ է, այդ դեպքերում։ Essence, նու ստեղ software update-ներ, network, բան, keyboard, trackpad, mouse, displays, բան, այս ամեն ինչը ակնհայտ է, ինքներդ բացեք, բզբզացեք։ Մենակ ասեմ նաև ստեղ կարևոր բան է search-ն է, այս search-ը ոչ մենակ այս ցուցակի մեջ է search անում, այլ իր բոլոր երկին աղիքներով միջև ինչ հնարավոր է, օրինակ եթե ինձ պետք է հիմա search անել как раз այս օրինակ trackpad gestures, հա, ինքը եկավ ստեղ, եթե ինձ պետք լիներ այսպես մի հատ բան, կգար մի անգամից ստեղ, հա, իսկն ներքին բաները։ Քանի ստեղ ենք երկու բան ասեմ, որ արժի սկզբից set-up անել սրա մեջ, մեկը trackpad-ի մեջ մտնել ու այս tap to click-ը միացնել, որ արտադիր չլինի սենց ամբողջ ուժով մխրճվել trackpad-ի մեջ, մի հատ թեթև սխմելով ինքը աշխատի, այս tracking speed-ը խորուրդ չեմ տալիս ձեր տալ, ինքը լավն է, եթե շատ ներվային անում եք դանդաղա ձեր համար, կարաք մի քիչ բարձրացնեք, բայց ընդհանրապես հատկապես ծրագրավորողի համար, հա, էական է, որ ինքը մի փոքր շարժումը կարողանա կոնտրոլ անի, իսկ ինչքան արագացնում ես, այնքան ինքը սենց է սկսում աշխատել, դժվար է ալնում են փոքր սլայդերներ քաշելը եւ այլն։ Կարող Windows-ի վրա մի քիչ հիմնականում հատկապես մկան դեպքում արագ է, Mac-ը մի քիչ ինքը սենց սիրում է դանդաղի մեջ ամեն ինչ անել, էլի այդ տիպի բաները։ Scroll and zoom-ում ամեն ինչ թող միացած մնա, more gesture-ների մեջ էլ այս app expose-ին խորհուրդ եմ տալի միացնեք։ Տեսեք, ստեղ որ մտնում եք, ինքը ցույց է տալի նաև ինչ gesture-ներ կան, հա, այս սրանց մասին հեսա էլի առանձին կխոսանք։ Մեկ էլ
այս search-ի մեջ գրում ենք trackpad, այստեղ այս make mouse and trackpad easier to use-ը ընտրում ենք, բոլորը տանում եք, չէ՞։ Ստեղ մտնում ենք trackpad options, նախ trackpad options-ի համար առաջի բանը, որ անում ենք, այդ մուկը դնում ենք պայուսակը։ Բացի Սուրենից, որովհետև Սուրենի trackpad-ը ոնց որ լավ չի աշխատում, հա։ Բայց ոնց որ թե քեզ է թվում, որ լավ չի աշխատում, կարող է լավ էլ աշխատի։ Դե աշխատում եմ, ասում աշխատում եմ, նորմալ սա։ Ստեղ էս enable dragging-ը միացնում ենք։ Այս ինձնից բոնուս ձեզ նվեր, էլի, ու հետո ինձ կհիշեք կորտնեք սրա համար։ Լավ, եկեք քայլ գանք։ Ուրեմն մտնում ենք accessibility, ընդհանուր settings-ից մտնում ենք accessibility, այս Mac-ի ունեցած ամենալավ feature-ներից մեկն է։ Accessibility մտանք, trackpad options, այս իրական ժամանակին թենց trackpad-ի մեջ էր դրած, հետո չգիտեմ ով է պատերաստես է որոշել է, որ այս չգիտեմ ասենք ինչ մատը կտրած մարդկանց համար է, թե ինչ բերել է դրել է accessibility-ի մեջ, բայց իրոք ամենահարմար բաներից մեկն է, էլի։ Ստեղ trackpad options, enable dragging ու անպայման այս երրորդ free finger drag-ը միացնում ենք։ Այս ինչ է։ Մեռած կոպտոր գիտեմ բայց ավ էր օգտագործում լավ ուրեմն ու էսի օքեյ ենք տալիս հիմա ասում եմ մեր արդյունքը այնա որ օրինակ այս պատուհանը պետքա տեղափոխել ասենք ստեղից ստեղ չէ ոնց ենք անում է, ճիշտ է, սխմում պահում ենք մի մատով ու սենց տեղափոխում ենք, շատ ժամանակ նկատել եք, որ էկրանի այս ծերը բան պտի բերես, չէ, մատը այդքան չի հերիքում այդ trackpad-ի վրա, որ գնա գա, հետո բերում ես մի քիչ ստեղ, ասենք, թողում ես, հետո մի հատ էլ ես բռնում տանում քաշում ես, ինչ-որ սենց այսենց բաներ ես անում, ստեղ մենք հնարավորություն ենք ստանում 3 մատով առանց սխմելու Պրոստը ցանկացած բան 3 մատով այսինքն շարժելու։ Դե փորձեք հələ բոլորը։ Ֆանտաստիկ հարմար է, ինքը նաև հնարավորություն է տալի, ասենք տեքստ նշելու օրինակ։ Այս տեքստը ուզում եմ նշեմ 3 մատով, որով քաշում, այս տեքստը նշովի չի, բայց հա, սենց 3 մատով քաշում ես, նաև կոդի ժամանակ բան շատ հարմար է, էլի ինքը այս վիճակից քեզ բերում է նորմալ մարդավարի հեշտ աշխարհ, հա, օգտագործեք իրան, հիշեք ինձ, լավ բաներ ասեք։ Ասում делайте, что хорошо, что плохо, не делайте, до свидания։ Լավ, էսի սենց, ուրեմն այս trackpad-ը։ Հիմա եկեք ուրեմն խոսանք ամենակարևոր, մի հատ sense նայեմ ինչ-որ բան, հա։ Բայց այս հիմա միացավ կոնկրետ էս user-ի համար։ Հա։ Հա, ընդհանրապես այդ ինչ փոխում ես, մի user-ի մասն է խոսքը։ Okay, օրինակ հիմա եթե ուզում ես այս կալենդարը հանես դուրս, այ այս-ը փոխարեն sense 3 մատով բռնում ես, գցում ես դուրս։ Շատ հարմար է։ Ոչ մի ձև գնում կասեմ։ Լավ։ Ուրեմն անցանք առաջ դոկով շարունակենք, հա, ուրեմն այս պահը ասել եմ, հա, որ այս տակի կետիկը նշանակում է այս application-ը բացա։ Բայց այս application-ը բացա պահը խիստ տարբերվում է Windows-ի application-ը բացա պահից։ Windows-ի մեջ եթե խաչով հա, աչում է, չէ։ Խաչով փակում ես որևէ պատուհան, փակում ես նաև այդ application-ը ամբողջությամբ։ macOS-ի մեջ տենց չի։ macOS-ի մեջ սխմեցի վրան, բացեց մի հատ նոր, ենթադրենք, դատարկ բրաուզերի պատուհան, հա, պատուհան 1,
Հետո աջ քլիք արեցի, տվեցի new window, բացեց երկրորդ պատուհանը, հա։ Հետո տվեցի էլի new window, բացեց երրորդ պատուհանը, այսինքն մի application-ի մի ծրագրի համար մենք կարանք բացենք մի քանի պատուհաններ։ Դու Windows-ում կարաս բացես մի քանի պատուհաններ, բայց եթե բոլորը փակեցիր, փակվում է նաև բան։ Ամբողջ application-ը։ Այստեղ տենց չի, այստեղ այդ application-ը պատրաստ սպասում է քեզ, դու այս պատուհաններով ես անում։ Ու բացի այս պահից խոսանք այս 3 շարիկի մասին, հետո սրա մասին կխորհենք։ Ուրեմն close, այս կարմիր շարիկը, խաչը, այսպես ասած։ Այս փակում է մի հատ window-ը, չի փակում application-ը։ Սխմեցիր այս window-ն փակվեց, սխմեցիր այս window-ն փակվեց, սխմեցիր այս window-ն փակվեց։ Հիմա հետ ենք բերում այս 3 window-ն նորից բացում ենք։ Եթե ուզում ես բոլոր window-ները փակես, այս խաչի վրա սխում ես, կներեք, սխալ սխմեցի, այս խաչի վրա սխում ես alt-ով։ Alt-ը պահած, սխում ես խաչը, բոլոր պատուհանները միանգամից փակեց։ Ու ընդհանրապես macOS-ում գրեթե ամեն հնարավոր բան իր alternative optional option ու alt երկու բառն է գրած է վրան, չէ՞։ Ձեր մոտ էլ է երկուսը գրած, իմ մոտ երկուսն է գրած է։ Հների վրա երկուսն է գրած է։ Alternative կամ optional տարբերակ ունի, այսինքն կա խաչ, կա alternative խաչ, որը սաղ է փակում։ Essence Հետո այս երկրորդը ես вообще կուզենայի որ իրան հնարավորություն լիներ անջատել բայց սա minimize-ն է այս տենց Windows-ից եկած բանա մենք սովորենք որ ինչ որ մի բան օգտագործելուց առաջ իրան սարքում ենք մաքսիմում մեծ Windows-ում իր այդ գործ ենք անում հետո minimize ենք անում հետո գնում ենք ուրիշ բան ենք բացում macOS-ում մի քիչ այդ մոտեցումը տարբեր է ու հավատացեք ավելի հարմար է, այսինքն հիմա եթե դու ուզում ես աշխատես այս պատուհանի հետ, պետք չի էսի փակել, հետո գալ այս պատուհանը բացել, կարելի է քլիք անել այս պատուհանի վրա։ Ինքը եկավ սաղից առաջ, կենտրոնացավ, ինքը աշխատում է։ Ինչի է պետք սրան հանել ճանապարհից, եթե սենց է ալնում ամեն ինչ։ Հետո, եթե օրինակ նույն, ասենք օրինակ, չգիտեմ, ինչ։ Հա, բայց ով է անում։ Դե մալադեց։ Կարում ես։ Բայց Windows-ում ընդունվածով մի անգամից սաղ մեծացնում են, հետո minimize եմ։ Ծրագիրը բացում ես, maximize ես անում, աշխատում ես, minimize ես անում, ուրիշ ծրագիր ես բացում։ Իսկ ստեղ create a presentation։ Ահա։ Հիմա օրինակ, էսա բաց, ինձ պետք է հետ գնալ Safari։ Ես փոխանակ, հա? Alt Shift-ով։ Alt Shift-ը Adwin-ի լեզու փոխելը, չի։ Control Tab, Command Tab, դե արա, տես որ կարաս։ Այո, մի տարբերակ է էսա, Command Tab ես անում ու Command-ը շարունակում ես պահել, Tab-ով, ու կամ հա կարաս քլիք անես, կամ կարաս Tab-ով toggle անես, նույնիսկ կարաս Command Shift Tab-ով հետ ուղղությամբ գնաս, եթե կարիք կա։ Այս մի տարբերակ։ Երկրորդ տարբերակը պրոստը դոքից սխում ես նրա վրա ինչ որ ուզում ես էս, ուզում ես էս։ Ոչ մի բան պետք չի minimize անել։ Essence։ Եվ երրորդ տարբերակը էս expose-ի կոչվածն է, հա, իր keyboard shortcut-ն է F3, ինքը քո առաջ բացում է քո բոլոր պատուհանները, կամ F3 կամ 4 մատով անում ես այսենց դեպի վերև Մեր փորձեք Չէ, հասկանում եմ 4 մատով սենց շպրտում ես էկրանը դեպի վերև ինքը ամեն ինչ անում է Essence, եթե ուզում ես տեսնես այս պահը ֆիքսեցիք, չէ՞ որ մի հատ application-ը կարող ունենա մի քանի տարբեր դոկումենտներ բաց։ Այն որ ասեցի, ամեն դոկումենտը փակում է մենակ այդ դոկումենտը։ Հիմա նաև կարաս 4 մատով ներքև անես,
ու ինքը ոչ թե ասենց շպրտում է էկրանին բոլոր ծրագրերը, այլ շպրտում է էկրանին մենակ այդ application-ի բաց պատուհանները 4 մատով ներքևը 4 մատով վերևը բոլորը 4 մատով ներքևը մենակ քո application-ինը Չէ, sense չէ Այս sense Այսենց, ատենց բերել։ Չէ, նոր ընդհանրապես անասս անկյուններ։ Էդի 5 մատով է ու էդի այս է Այս կեշը 5 մատով որ անում ես, սաղ շպրտում է դուս ցույց տալի desktop-ը Հələ ինքնուրույն մտես Բայց Ինչն է 4 4-ով տենց այցել շփոթ։ Հա, օքեյ, 4-ը, լավ, ես միշտ 5-ով եմ անում 5-ով լագիշնի 4 մոտով վերել, հա։ Պետք է բանը միացավ ընդհանուր Launchpad-ը լանչպեդը։ Մի հատ escape Մատերից արժեն։ Հա Այո, եթե այս վիճակում չես, այս վիճակում ես, էսի փակում է։ Եթե այս վիճակում չես, էս անում, բացում է քո application-ների բանը։ Հետո էսի մի հատ էլ escape-ը սխում դուս է գալի։ Այդ նաև F4-ն է բացում application-ների բանը։ Okay։ Ահա, հիմա գանք այս չարաբաստիկ կանաչ շարիկին։ Առաջի հայացքից ինքը ինչ է անում։ Առաջի հայացքից։ Առաջի հայացքից ինքը պետք է այս պատոնը սարքի էկրանի չափ ոնց որ Windows-ում է։ Ոչ։ Դա չի անում երբեք։ Այս շարիկը դա անելու հնարավորություն անգամ չունի։ Այս շարիկը առաջի բանը որ անում է հենց այնց սխմում ես վրան, ինքը այս application-ը ոչ թե maximize է անում ամբողջ էկրանի չափ, այլ մտցնում է full screen regime Full screen ռեժիմը նշանակում է, որ այս ամեն ինչը ստեղ մնում է ոնց որ կար, ինքը գնում է մի հատ առանձին space-ի մեջ, որը 4 մատով աճ ու ձախ անելով կարաս թագել անես, ստանում է մի հատ sense առանձին էկրան desktop իր համար ու մնում է այդ desktop-ի մեջ, ինչը մեծ մասամբ այն չի, ինչ որ մենք ուզում ենք անենք։ Հատուկ ինչ որ դեպքերում, հա, բայց հիմնականում Այս այն չի, ինչ որ մարդը ակնկալում է, որ պետք է տեղի ունենա maximize-ը Windows-ից եկած մարդը տենց չի ակնկալում։ Դրա համար էսրա վրա որ մի հատ էլ ենք սխմում full screen-ից հանում ենք իրան ու հիմա շարունակում ենք խոսալ այս կանաչ կնոպկի մասին։ Այս կանաչ կնոպկի վրա որ մատը վերում ես ու մի վայրկյան պահում ես, այսինքն չես սխմում, sense մի վայրկյան պահում ես, ինքը առաջարկում է օպցիաներ։ Enter Մի հատ նայեք, բրծեք ու որ շարունակեմ։ Չէ, բայց բրծակ։ Հա։ Մատը sense թեթև պահում ես վրան, ինքը առաջարկում է 3 օպցիա. Enter full screen, այն ինչ որ կաներ եթե սխմեինք, tile window to left of screen։ Եկեք էսը փորձենք։ Ուրեմն ինչ է անում։ Էլի սարքում է նոր desktop, էլի սրան տանում է full screen, բայց թույլ է տալի նաև քո բաց application-ներից որևէ մեկը, օրինակ այս մեկը, որը not available in split view, որը հնարավոր չի անել split view։ Այս մեկը օգտագործել side by side, բայց ինքը էլի այս նույն վիճակն է, որ սա full screen է, սա maximize չի, դու առանձին space ես սարքում, իրանց լցնում ես։ Նու ստեղ կարաս սա այս մեջտեղից աճ ու ձախով sense բաներ անես, այս երևի տեղ չունի գնալու, հա, բայց էլի եմ ասում, այս այն չի, ինչ որ մեծ մասամբ մարդիկ ուզում են անեն, երբ որ սխմում են կանաչ կնոպկին, սա հատուկ քիչ հանդիպող դեպքերում ես ուզում անես, դրա համար full screen, տեսեք full screen-ից դուս եկա այս մեկը հանեց, այն մեկը շարունակեց մնալ full screen։ Այս full screen-ից հատկապես սկզբնական ժամանակում արժի խուսափել, էլի, հետո եթե դուրն հետ կգաք օգտագործեք, բայց սկզբում ահավոր խառնում է ոչ սովոր մարդուն, էլի full screen։ Essence Էլի որ պահում ես վրան եկեք Finder-ում ես մենք անենք, էլի ասենք գանք Finder, Applications, ահա, ես sense անենք, ես Keynote-ն էլ արեք փակենք ու գանք Finder Applications, ահա, ես մի հատ sense սիրուն պատուհան ունենք, իմիջայլոց Finder-ի մասին հեսա կխոսանք, բայց
մեր բոլոր ծրագրերը, որոնք ինստալյացիա են արած, այս application folder-ի մեջ է։ Եթե չի էլ տարեք գցեք։ Իրականում կարելի է չգցել, բայց ցանկալի է, որ բոլոր application-ները, ծրագրերը պահենք այս մի պապկին։ Լավ։ Հիմա դե էս հասկանալի է, տանելու է թազա space, maximum full screen վիճակ լինի եւ այլն։ Ինչ ենք անում, եթե չենք ուզում այս full screen-ի պահը։ Էլի այս մատը, որ պահում ենք վրան, սխում ենք մեր արդեն ծանոթ alt կնոպկեն, optional կնոպկեն։ Տեսեք, փոխվեց անունները։ Այս enter full screen-ը դառավ zoom, ու այս երկուսն է դառան ոչ թե tile, այլ move։ Ինչա անում zoom-ը։ Առաջի հայացքից պետքա թվա, որ ինքը էլի պետքա maximize անի ամբողջ էկրանով, բայց չէ։ Ինքը այնքան է zoom անում, որ ամեն ինչ տեղավորվի մեջը։ Okay, ինքը դից շատացնում է քո space-ը, բայց maximize չի անում։ Okay? Essence. Move window to left of screen-ը։ Չի տանում full screen, պրոստը բերում է ձախ, ասենք ստեղ էլ կարաս մի հատ պատուհան բացես, այս մեկին էլ ասես move, այս սխալ բան արեցի, պահես վրան, ու ասես move window to right of screen, այս էլ այս մյուս կեսը կօգտագործի, կարող է սենց հարմար է, բայց իրականում մակում սենց մարդիկ է սենց են աշխատում, սենց ամեն ինչ իրար վրա շպրտած է, այսի բացում ես, այսի փակում ես, եւ այլն։ Հիմա այս alt-ի էլի լավ կիրառություններ, որ միշտ հիշեք, ինչ որ մի բան թվում է պակասում է, դրա alt-ով փորձեք հաստատ մի բան լելել։ Okay։ Կամ պրոստը կարելի է alt click անել սրա վրա, որը այն առաջի օպցիան է ընտրում։ Տեսեք, այս full screen-ի նշանից դառնում է պլյուս, հենց alt-ը սխում ես, սխմեցիր, maximize-ը։ Օրինակ browser-ը միջև վերջ բացում է, բայց օրինակ Finder-ը չէ։ Ըստ ծրագրի այս անհրաժեշտության։ Ահա։ Այդ մեկ։ Հիմա, բայց ամեն անգամ մուկդ չբերել ստեղ alt click անելու փոխարեն, ավելի մի հատ լավ տարբերակ էլ կա, այդ double click անել title-ի։ Այսքան հիմա էսի քանի որ մեծներ փոքրացնենք, ահա, ասենք սենց է բացե պատուհանը, մի տարբերակ է նա, որ գա ստեղ alt click անես, որ full screen չգնա, բայց maximize լինի։ Երկրորդ տարբերակը այս իր այս վերևի մասի վրա double click անելն է, այդ նույն բանն է։ Մի հատ էլ ես անում, գալիս է այն սկզբնական վիճակին, մի հատ էլ ես անում, բանալին։ Որոշ քիչ application-ներ կան, որ այս double click-ը support չեն անում, ասենք Microsoft-ից ալնում մեկ-մեկ տես բաներ, Adobe-ից ալնում բան, բայց հիմնականում իրան հարգող application-ները սա ավտոմատ ստանում են։ Այսենց, եկեք քանի պատուհաններից ենք խոսում, մեկը խոսանք իրանց մեծացնել, փոքրացնել այս ամեն ինչի մասին, ուրեմն դե ամենապրիմիտիվ ձևը կարաս այս ծերից բռնես քաշես, այս ծերից բռնես քաշես, կարաս անկյունից բռնես երկու բանով մեծացնես, փոքրացնես ու սրանից հետո սկսվում է alt-ը։ Ուրեմն կարաս alt-ը սխմած անկյունից բռնես քաշես, մեծացնես, 4 կողմն է մեծացնում, առանց alt-ի մի կողմը։ Երբեմն հարմար է։ Կարաս shift-ը սխմած shift-ը սխմած այս մի կողմից էր, shift-ը սխմած այս մի կողմից, որ անում ես այ համ ներքևն է մեծացնում, համ աչը, ու բացի դրանից կարաս գաս այս ծերերին, այս ծերին double click անես, այս ծերին, որ double click ես անում, ինքը այդ ուղղությամբ մաքսիմում մեծացնում է, կարաս նաև, չէ, պրոստը double click, բայց կարաս alt-ով double click անես ցանկացած ծերերից որևէ մեկին, ոնց դիրքով, ինչ դիրքով ելնում է, alt double click։ Այս են Windows-ի մեր սիրած միջև վերջ maximize-ն է։ Okay։ Essence։ Հիմա էլի մի հատ տարբերություն Windows-ի ու Mac-ի մեջ։ Windows-ի մեջ մենք սովոր ենք, որ մեր պատուհանը վերևը ունի սենց իրան կպած մենյու։
Չէ։ File, mail, բան։ Mac-ի մենյուն միշտ այստեղ է։ Կոնկրետ է պատմանի Որ պատուհանը, որ այս պահին առաջնայինն է նշված է, ցույց է տալի այս պահ։ Այս հիմա Finder-ը բացած, մենյուն Finder-ն է, բացած է Safari, մենյուն Safari-ն է։ Կտեսրեցի Finder-ի վրա, էլի մենյուն դառավ։ Այսինքն մեր մենյուն միշտ ստեղ է ու ինքը application-ի համար է նույնը, այսինքն ոչ թե ամեն window-ի, հա, այլ application-ի scope-ում է։ Ամեն ստեղով ստիլուն իմանում ես, որն է բաց, էլի։ Ու ակտիվը նրա համար է։ Բացի այս խնձորից, այս խնձորը միշտ է ու բոլորի համար OS-ինն է, մնացածը սենց է։ Հիմա այս մենյունին մի թեթև անդրադառնանք, այս մենյուն ունի իր մեջ այս անունի վրա որ խփում ես, միշտ ունի about, այսինքն այդ ծրագրի վերջաշ, մերշա եւ այլն, ու ամենահավես բանը որ ունի preferences-ն է, այսինքն ամեն application իր настройкаքը, իր setting-ները ունի այս մենյուն։ Այս մենյուն կարելի է բացել նաև command ստորակես shortcut-ով։ Ստեղից կարաս տարբեր բաներ ռեգուլիրովկա անես, չեմ ուզում շատ խորանամ, ինքներդ նայեք ինչ կարաս անես, խնդրում եմ ընդհանրապես ինքներդ աշխատեք, բզբզացեք, էլի։ Ինչ է ինչի։ Ինչ է գրած։ Մի բան գրած է, չի կարա, ոչ մի բան գրած չի։ Essence, ուրեմն ստեղ դե արդեն edit, copy, paste բան կախված է, ստեղ էս gong-ով էլի էս ամեն տեղից կա էս պատրաստի պապկեքը, ստեղ կա նաև, ասենք, go to folder, որը թույլ է տալիս sense path-ով գրել, եթե գիտես ուր ես գնում, sense լցնել չեմ ուզում սրանով ձեզ շատ ծանրաբեռնեմ, բայց հա, ստեղ էլ zoom բան, այն նույն բաները կա, հա, մեկ էլ այս մի բանը, երկու բանը մոռացա ասեմ, եկեք հետ գանք այս Safari վրա, new window, new window, new window, չէ, 3 հատ պատուհան ունեմ բացելու։ Հիմա command բացած, command tab-ով կարում եմ ես ընդհանրապես ծրագրերի մեջ switch ալնեմ, հա, Finder-ից կգամ Safari, բա ինչ եթե ուզում եմ Safari-ի մեջ իրա բաների մեջ switch լնեմ, իր բացած պատուհանների մեջ, այդ tab-ի վերևը մի հատ այսպես ալիք որ կա, այդ ալիքյանը tilde է։ Command-ը այդ ալիքն ես անում, ասես իր մեջ սկսում է պատտվել։ Չի ու պատողները միացնել իրար sense Լումա էս այս մյուս հետ է ասելու։ Essence։ Հիմա Safari օրինակը լավը չի, եկեք մի քանի հատ, հա command-ը այդ application-ի պատանից նորն է բացում։ Օրինակ հիմա 1, 2, 3, 4 հատ Finder, այս Finder-ը հասկացել եք, չէ՞ ինչն է, այն բանն է, էլի, Windows-ի Explorer-ն է, My Computer-ն է, ասենց ասած։ Հիմա եթե ես ունեմ բացած մի քանի հատ Finder-ի պատուհան, իսկ ես ունեմ բացած մի քանի հատ Finder-ի պատուհան, կարամ մտնեմ այս window-ի մեջ, այս cycle through Windows-ը ասեցի, այս command tilde-ն է։ Իրական tilde-ն չի, boot-ն է, բայց tilde եղեմ ես հիշում միշտ իրանց։ Այստեղ մի հատ է բան կա, կոչվում է merge all windows։ Սխմում ես, իրանք դառնում են մի պատուհան, ու որ ծրագիրը որ support ունի tab-ի, իսկ հիմա գրեթե բոլորը ունեն, ամեն են առանձին մերեջը դառնում է tab։ Ոնց որ բրաուզերներում է։ Tab-երի մասին։ Ուրեմն, եթե ես ունեմ արդեն tab-եր, այս command control tab-ը փոխում է այս tab-երի մեջ։ Ոնց որ command tab-ը ծրագրերի մեջ էր, command tilde-ն պատուհանների մեջ էր, control tab-ը փոխում է tab-երի մեջ, կարա սենց անես։ Եվ command տեն սարքում է նոր tab։ Չէ, դա command տեն է, էլի։ Մի հատ window ես բացում, հետո command T-ով tab-եր ես բացում։ Եթե command T-ն ես անում, ինքը նոր window է բացում։ Ու երկու բան էլ խոսանք, ուրեմն
եկեք այս սրանք փակենք, ավելի ճիշտ, հետ գանք մեր finder-ը, բացենք command-n, այսքան բաց պատուհան ունենք, ինչ կարանք անենք։ Նախ եթե մեզ այս շատ բաց պատուհանները ընդհանուր առմամբ խանգարում է, այս shortcut-երը պետք է սովորեք, Mac-ով աշխատել, ամեն անգամ գնալ, քլիկ անել, հետ գալ, edit, copy, բանսես բաները ծրագրավորողի համար հատկապես շատ բան է, էլի պետք է սովորեք command tab, command w, command q, command h, բան, ասենց այս գոնե այս հասարակ բաները պետք է իմանաք։ Արագ է, ռեալ արագ է։ Օրինակ կարա սա մտնես window, ասենք, չգիտեմ, կամ ուրա որտեղ է դա, չգիտեմ, հա view, հա։ Ոստեղ ինչ որ hide DS-ի ինչ գտնես, դες տեղն է, չգիտեմ, window-ում էր երևի սոտկի, չէ։ Բայց կարա սայնս command h, ինքը այդ application-ի բոլոր պատուհանները կոպիտ ասած minimize անում, իսկական minimize-ը երևի է դա, ինքը սաղ պատուհանները hide անում, ու եթե տակ ուրիշ բան չկա, կամ ասենք որ գամ ստեղծես, command h անեմ, այդ level-ը hide անում։ Բացի դրանից, ուրեմն ամբողջ application-ը եթե ուզում ես փակես, ուզում ես Safari-ն ամբողջությամբ փակես, ոչ մի բան չմնա։ Կարաս գաս Safari վրա աջ կլիկ անես, ու սխում ես quit, այս բոլորը կփակի, բոլոր բաները, բայց չէ, դե hide-ը չի փակում։ Դրա keyboard shortcut-ն է command Q-ն, որը այս իմ կոմպյուտերը զանգան։ Հա, ոչ չէ։ Սխում գալիս է։ Որը ամբողջությամբ փակեց Safari-ն, այդ Finder-ի վրա էր նշած, Finder-ը command Q-ով չես կարա փակես։ Այս թվում է մի 20 րոպե։ Դե ամեն ինչ այսօր որ ասեմ, տեղել չի անի, էլի, կմոռանաք։ Ու կա command W, որը փակում է մի հատ հենց Q-ի կողքը, մի հատ պատուհան, հա, այսինքն եթե ստեղ ունեմ բացած 100 հատ Safari, command W-ն նշածս բանը փակում է։ Alt F4-ն է, էլի համարյա, Alt F4-ը command Q-ն է։ Ինչ էլ հիշեցի Alt F4։ Էսի սենց ու իմ ամենասիրած բաներից մեկը Mac-ի այս help menu-ն, հա։ Ու այս help menu-ում տեսեք կա search։ Հիմա օրինակ ես գիտեմ, որ այս իմ ծրագիրը ինչ որ միտեղ ունի, ասենք add to bookmark, օրինակ, չէ, Safari-ն է։ Ես չեմ հիշում, որ menu-ում էր, ինչ էր, որ shortcut եմ հիշում, ոչ բան։ Ստեղ կարամ գրեմ book ու բերեց ամբողջ մենյուի միջից տարբեր հնարավորություններ import bookmarks կանգնում ես վրան գնում է մենյուն բացում է կողքն է մի հատ սլակով для особо одаренных նշում է որ էսա ու sense այս սլակով շատ հարմար է օգտագործեք այս help-ի search-ը ինքը նույնիսկ shortcut ունի command shift ու հարցական Մի անգամից բերում ես տեղ, գրում ես edit, բերում ես edit bookmarks, կամ գրում ես bookmark, ինչ որ մի հատ բառն էլ հիշում ես, ինքը արդեն այդ մենյուում գտնում է քո համար բերում ես, ասես մի հատ սլակը դնում է գլխին, կողքնը shortcut-ը գրած է, եթե ուզում ես օգտագործես հետո։ Շատ հարմար բան է, շատ խորհուրդ եմ տալի օգտագործել։ Safari-ն փակեցինք, ըհը, եկեք ուրեմն մյուսը մի քիչ խորանանք Finder-ի վրա։ Ուրեմն այս Finder-ի այս կողքի մենյուում շատ օգտագործվող մեր բաներն են, հա, օրինակ AirDrop-ը, որը թույլ է տալի Apple device-ների մեջ ֆայլեր գցել կապ չունի։ Mac-ը, ինչա, օրինակ բացեցի, ինչ որ ում AirDrop-ը միացած է, բոլորին սկսեցի տենալ։ Recent-ը ընդհանրապես վերջի ֆայլերն է, դե հələ չունենք, applications-ը ասեցի, ես մեր application-ներն է, որը նաև ստեղից է բացվում ու որը կարելի է քաշել գցել dock, հա, օրինակ կարելի է Xcode-ը վերցնել 3 մատով, այսպես բռնել, տեսեք 3 մատով որ շարժում ես, տեսեք ձեռս հանել եմ, բայց ինքը շարունակում է մնալ, դες իրան կարող ես sense ինչքան ուզում ես, երբ ուզում ես, բան անես, հա, ձեռը շարժում է ու բերել, ասենք, գցել ստեղ։ Xcode-ը հայտնվեց dock-ում։